ժառանգները, արցախյան մելիքների տոհմից հայ ժառանգները Եվրոպայում դարձան հայտնի մարդիկ, հայտնի բժիշկներ, հայտնի գիտնականներ, բայց ցավոք սրտի ժամանակի ընթացքում նրանց ազգային պատկանելության մասին տեղեկությունները այսպես խտացան ինչ-ինչ պատճառներով, նրանցից շատերի անունները փոփոխվեցին, կրճատվեցին կամ ավելացվեցին եւ նրանց հայ լինելու մասին տեղեկությունները մեզ հասան արդեն շատ-շատ տարիներ անց։ Այսօր ես կխոսեմ մեր երեք հայրենակիցների մասին։ Երեք հայեր, որոնք անգնահատելի ավանդ ունեն Ռումինիայի թագավորության, այն ժամանակվա թագավորության եւ արդեն հետո արդեն Ռումինիայի հանրապետության կայացման գործում ամենատարբեր բնագավառներում։ Իսկ թե ինչ չափի ավանդ դուք կդատեք ինքներդ։ Եվ այսպես 1900-ականների առաջին կեսին Ռումինիայում առաջացավ բժշկության նոր ուղղություն՝ գերոնտոլոգիա։